Պորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում կայացել է կանանց ձեռագործ աշխատանքների ցուցահանդես, շուրջ 50-ին ներկայացրել է ձեռագործ աշխատանք, միջոցառմանը մասնակցել է նաև լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Կողքի զարդեր ճյուղագործության գոբելենի հելունագործության ձեռագործ աշխատանքներ, կտավներ ու տարաբնույթ գործեր, որոնք պատրաստվել են կնոջ ձեռքով։ Վանաձորի օրենքենտրոնում կանանց նախաձեռնող խմբի կողմից կազմակերպված ձեռքի աշխատանքների ցուցահանդեսին մասնակցեց շուրջ 5 տասնյակ կին։ Ցուցահանդեսի հյուրերի թվում են նաև լոռու մարզպետն ու գուգարած թեմի առաջնորդը՝ պաշտոնատար Այլանդիկ։ Հյուրերը շրջեցին տաղավարներով, մարզպետ Արթուր Ալբանդյանը չթաքցնելով իր հիացմունքը նշեց, որ նման ցուցահանդեսներում է նաև պարզ երևում, որ կանայք կարող են անել ավելին, ակտիվ ու նախաձեռնող լինել ցանկացած հասարակական գործում նաև։ Սա եզակի ցուցահանդեսներից է, որ մենք տեսնում ենք մեր կանանց ուժը և պետք է աշխատենք հետագայում ևս կանանց ներուժը ճիշտ օգտագործել ցանկացած ոլորտում։ Արթուր Ալբանդյանը նախաձեռնությունը ևս օրինակելի համարեց, կարևորելով նաև հատկապես այն, որ ցուցահանդեսները տալիս են հնարավորություն մարդկանց ճանաչելու, ներկայացնելու իրենց աշխատանքները, դրանց առջև նաև նոր հնարավորություններ բացել։ Ձեռքի աշխատանքները, որ այսօր մենք տեսանք, կարող է դառնալ նաև բիզնես, ինչը կարող է նպաստել կամ իր փոքրիկ լուման բերել մեր տնտեսության զարգացման մեջ։ Մասնակիցները սիրով ու հաճույքով են ներկայացել ցուցահանդեսին, յուրաքանչյուրը ջանում էր հյուրերին մանրամասն ներկայացնել իր աշխատանքները, չնայած որ դժվարությամբ են ամենասիրելին առանձնացնում, այդուհանդերձ լավագույն աշխատանքներից սիրով նաև նվիրում են։ Հումքը եւ բնական, եւ արհեստական տարբեր են։ Եվ կաշվի աշխատանքներ կան, եւ բնական քարերից աշխատանքներ ունեմ։ Շատ եմ կարևորում նման աշխատանքները, միջոցառումները ավելի ոգևորում են նոր աշխատանքներ պատրաստելու համար։ Աշխատանքի տեսակները բոլորը գերակշռում են, ամենքի իրանց արժեքն ունեն, գնահատականը, որով մենք հանգստանում ենք անելով այդ աշխատանքները։ Կազմակերպիչները հիշեցնելով նախաձեռնության նպատակը հիշեցնում են նաև ամենակարևորը, որ նախաձեռնությունը տաղանդաշատ կանանց համար նոր հնարավորություններ բացելու նպատակ է ունեցել, իսկ ցուցահանդեսը վերջինը չի լինի։ Անետ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը։ Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանն արտագնա աշխատանքային խորհրդակցությամբ եղել է Տաշիրի եւ Ստեփանավանի տարածաշրջաններում։ Օրակարգում քննարկվել է 3 հարց։ Մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզպետի հանձնարարականով փոխմարզպետ Տիգրան Բադոյանը հերթական արտագնա աշխատանքային խորհրդակցություններն անցկացրեց Լոռու մարզի Ստեփանավան և Տաշիր քաղաքներում Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանների համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Խորհրդակցության օրակարգային առաջին հարցն առնչվում էր սեփական եկամուտների հավաքագրման երկրորդ երամսյակի ցուցանիշներին, աշխատավարձերի պարտքերին։ Բադոյանը վերստին ընդգծեց, որ եկամուտների հավաքագրման գործընթացը պետք է լինի համայնքների ղեկավարների ամենօրյա աշխատանքը։ Ինչ վերաբերում է աշխատավարձերի պարտքերի խնդրին, ապա Տիգրան Բադոյանը համայնքների ղեկավարներին փոխանցեց մարզի ղեկավարի պահանջն այն մասին, որ անել ամեն ինչ բացառելու աշխատավարձերի պարտքերի կուտակումը։ Փոխմարզպետը հորդորեց լուրջ ուշադրություն դարձնել հողերի վարձակալության խնդիրներին և թույլ չտալ հողատարածքների ապօրինի օգտագործման դեպքեր։ Անդրադարձ կատարվեց նաև գարնան գյուղատնտեսական աշխատանքների իրականացման նպատակով պետական աջակցությամբ գյուղատնտեսներին մատչելի գներով հատկացված պարտանյութի գումարների հավաքագրմանը, բաթի մթերումների հետ կապված խնդիրներին։ Օրակարգային հարցերից էր նաև անտառային հրդեհների կանխարգելումը և ապօրինի ծառահատումների բացառումը, չնայած պատկան մարմինների կողմից իրականացվող համապատասխան միջոցառումներին։ Տիգրան Բադոյանն այս հարցում կարևորեց նաև համայնքի ղեկավարների զգոնությունը։ Փոխմարզպետը համայնքների ղեկավարներին հորդորեց ակտիվորեն աշխատել զինկոմիսարիատների հետ ամառային զորակոչը պատշաճ կազմակերպելու նպատակով։ Քննարկվեցին նաև օրախնդիր այլ հարցեր։ Մեր հաջորդ տեսանյութը ևս Տաշիրի տարածաշրջանից է։ Այստեղ տոնվել է ավանդական կարճադոշի օրը։ Օրը առանձնացել է նաև այլ իրադարձությամբ։ Գուգարած թեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվել է Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին։
հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն հայրն է որ հերմինս է սուրբ եւ իցի անունով եւ ես է արքայթյուքո եւ իցի գամքո որպես հերմինս եւ հերգրի հսած մեր հանապազոր ուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մեր թողունք մերոց պատրաբանած եւ մի տանիս մեզ փորձություն այլ քրկյաս մեզ իչարել զիքոյը արքայություն եւ զորություն եւ պար ավիդյանս ամեն Պատմական գուգարած թեմի առաջնորդ Տերսեբու արքեպիսկոպոս Չուլջյանը այսպես անվանեց իրադարձությունը, որին ներկա են Լեռնահովիտ համայնքի բնակիչներն ու հյուրեր Հայաստանի տարբեր անկյուններից։ Թեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվեց Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին։ Ավելի քան 1 դար կիսավեր կանգուն մնացած, բայց որպես աղոթատեղի չծառայող եկեղեցու վերաուծումը համայնքի բնակիչների համար սպասված էր։ Եկեղեցին վերակառուցվել է Կարապետյանների ընտանիքի ջանքերով, բարերարությունը ստանձնել է Սարգիս Կարապետյանը, ով թոռների Կարեն Կարապետյանի որդիներ Նարեկ և Վահե Կարապետյանների հետ էր եկել Օծման արարողությանը։ Կարապետյանների գերդաստանի բարերարությունները սահման չունեն։ Արքեպիսկոպոս Չուլջյանը օրհնեց բարերարների ընտանիքը Սարգիս Կարապետյանի գլխավորությամբ, սրբազանը նաև խորհրդանշական նվեր ու օրհնության գիր հանձնեց Սարգիս Կարապետյանին։ Սիրելի հայրիկ, Աստված օրհնիք ես, շարունակ տեսնես բդուղը այն բարիկների, որ քո որդիներն ու քո թոռները ցանում են, եւ աչքդ երբեք հետևի չմնա, եւ երբեք չարցունքոտվեն աչքդ, քանզի այնքան ես ցանում, որ չենք հասնում հավաքի։ Աստված օրհնիք ես, մեզանից անբագաստ ես, Վահե ջան, Աստված օրհնի քեզ եւ բոլոր քո եղբայրներին ու պապի բոլոր թոռներին եւ ընդունեք այս փոքրիկ սրբապատկերը մեր կողմից ձեզ այս օրվա հիշատակի առջեւ։ Գիրօրության ազգային բարերար Իար Սարգիս Կարապետյանին Լեռնահովիտ գյուղի Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու վերակառուցման առիթով թեմիս հոգևոր դասի եւ հավատացյալների անունից եւս մեկ անգամ ընդունեք մեր խորին երախտագիտությունն ու շնորհակալությունը ընտանեկան երջանկության եւ աստվածահաճող գործերի իրականացման սրտագին մաղթանքներով։ Հավատում ենք, որ այս հիշարժան իրադարձությունը նորանոր հաջողությունների եւ օրնաբեր գործերի դռներ կբացի ձեր եւ ձեր պատվարժան ու առատաձեռն որդիների ու թորների առջև։ Մեզ պակասում է աղոթքը, միմյանց նկատմամբ պետք է սիրով լցվել, իր խոսքում նշում է մարզի հոգևոր առաջնորդը, պատարակին հաջորդում է գուգարած թեմի առաջնորդի խոսքը, բացի օրհնությունը արքեպիսկոպոս Չուլջյանը հորդորներով է հանդես գալիս։ Եթե դու ասում ես աստվածասեր ես, աստվածապաշտ ես, ուրեմն աստծո պատկերը մարդու մեջ է, ձեզանից յուրաքանչյուրի մեջ աստծո պատկերն է, եւ եթե ես քեզ չեմ սիրում, ուրեմն բնական է հեռավոր ասում, երբեք սիրել չեմ կարող, ուրեմն աստծուն սիրելու համար իմ սիրտը քո սրտի միջով պետք է հասնի, որ հասնեմ ես հեռավոր աստծուն։ Ամենակարճ ճանապարհը աստծուն սիրելու, մարդ սիրելու մեջ է։ Ահավասիկ այդ օրինակը, որ մեզ տալիս եք դուք, սիրելի ժողովուրդ, սիրելով դուք իրար, սիրում եք մեզ եկեղեցականներից, սիրում եք մեր պետական, ազգային, բարերարներին ու գործիչներին, սիրում եք մեր զինվորին, սիրում եք մեր մտավորականին, բժշկին ու ամենքին։
Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցին այսուհետ նախկին տեսքով իր հարկի տակ կընդունի բոլոր ուխտավորներին, շինարարի խոսքով ամեն բան արվել է, որպեսի եկեղեցու ոչ մի քար անգամ սխալ չդրվի։ Հիմնական տեսքը պահպանվել է, ոչ մի բան չի փոխվել, ավելի ամրացված է։ Եկեղեցին ինքան կարևոր է մեզ համար, ինչքան զինվորը դիրքերում, զինվորը մարմին է պահպանում, իսկ եկեղեցին մեր հոգին է պահպանում, հոգին հայ է դարձնում, հոգին հավատացյալ է դարձնում, հոգով ենք, որ մեր ապրում ենք եւ շնչում մեր երեխաներին էլ մեր հոգով դաստիարակում ենք, Աստծու շնորհքով դաստիարակում ենք։ Այս բարերարը, որ վերանորոգել է այս եկեղեցին, նա արժանանալու է այն մեծ փառքին, որ տիրացել է նախավկա Ստեփանոս Սարգսակյանը։ Թող փառք ու պատիվ լինի մեր Աստծուն։ Հիմա դարձավ մարդաշատ, մարդիկ գալիս են տարբեր գյուղերի շրջաններից, որպեսզի Աստծուց իրենց բարի ցանկությունները խնդրեն։ Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու Օծման արարողությունը համընկել էր եւս մեկ արդեն ավանդական տոնի հետ՝ Լեռնահովիտցիների ու հյուրերի համար հաջորդ կանգառը Սուրբ Սարգիս եկեղեցին էր, որի շուրջը ամեն տարի համախմբվում են տարբեր երազանքներով ու ցանկություններով ուխտավորներ։ Կարճադոշի օր տոնակատարության մեկնարկը եւս տրվում է Գուգարած թեմի առաջնորդի օրհնությամբ։ Շնորհավորելով բոլոր ուխտավորներին, Սարգիս Կարապետյանը մաղթեց, որ կատարվեն ամենանվիրական իղձերը։ Խոսելով արդեն իր ցանկություններից, Կարապետյանը նշեց, որ ուխտի է եկել խաղաղության ակնկալիքով։ Նախ ես շնորհում եմ բոլոր ուխտավորներին, թող իկատարածվի բոլորի ցանկությունները, այս ուխտը, որ թորսը կառուցել Վահե Կարապետյանը, կառուցել է նրա համար, որ մեր ուխտավորները կան իրենց ցանկությունները հայտնեն, կապված դրա հետ միասին, թող նրանց բոլոր ցանկությունները իրագործվի։ Ես միայն մի ցանկություն ունեի, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ապրի խաղաղ, պարզ երկնքի տակ, ոչ մի մայր արցում չթափի իր որդու կորստի համար։ Թող աշխարհի խաղաղություն լինի, ես չեմ ասում մեր տարածքը մենակ, ամբողջ աշխարհի խաղաղություն լինի, մարդիկ ապրեն երջանիկ, արարեն, ստեղծեն, իրար հարգեն, սիրեն, միայն հարգանքով, սերով կարելի է դժվարությունները հաղթահարել։ Ես մեր ժողովրդին ցանկանում եմ, որ բոլորը միակամ լինեն, փոխադարձ հարգանք վայելեն իրար նկատմամբ և օգնեն նեղնած հասարակության անդամին։ Մեր ավանդական կարճադոշի օր կոչվող տոնն է, որը 95 թվականից տոնվում է եւ կապված է Սուրբ Ստեփանոս նախավկայի հիշատակի հետ, որը ըստ բավականին լուրջ տվյալների հենց այս սարի վրա է ապրել, Մենաստան այստեղ է եղել։ Ուխտավորները խաչը համբուրելուց հետո մոմ են վառում ու մասնակիցը դառնում տոնական հագեցած միջոցառմանը, որին էլ հաջորդում է մատաղի օրհնությունն ու հյուրասիրությունը, մի խոսքով ավանդական տոն լի բազմաթիվ անակնկալներով։ Տաշիր գրուբի կողմից նաև պատվոգրեր են հանձնվում մի շարք կառույցների ու անհատների, այդ թվում Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությանը, մարզի հասարակական, քաղաքական, մշակութային և հոգևոր կյանքի օպերատիվ և օբյեկտիվ լուսաբանման համար։ Աշխարհքին խաղաղություն, այդքան բան, բալեկի հետ լինի, թորների հետ։ Միշտ լինի խաղաղություն ու շնորհավորում եմ ես ամենին կարճադոշի տոնը և ցանկանում եմ ամենին լավ բաներ։ Այսօրվա տոնը թող շնորհավոր լինի։ Եկել եմ, որ բոլոր մեր ջահելների իղձերը կատարվի։ Մեր զորքին էլ առողջություն եղնի, հաջողություն եղնի և ամբողջ հայ ժողովրդին։ Աշխարհքին խաղաղություն, լավ ապրեն, ժողովուրդ լիություն եղնի։ Աստծո հետ խնդրում եմ, որ
մեր զինվորները, մեր երեխաները, մեր բարեկամները, հարազատները լավ ապրեն։ Այսպիսով պատմություն դարձավ ևս մեկ տոնական ու նաև պատմական արարողություն։ Նախաձեռնողները տեղեկացնում են, որ այսուհետ կարճադոշի օր տոնակատարությունը կնշվի յուրաքանչյուր հուլիս ամսվա երկրորդ կիրակի օրը։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Ալեն Ավակյան, Մոլորակ, Լեռնահովիտ։ Այսքան էինք առանձնացրել օրվա լրահոսից, եղանակային կանխատեսումները կներկայացնի Եռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։Որև ձեզ եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղ հունիսի 18-ին օրվա երկրորդ կեսին նաև գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 15 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 23 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 13 ցերեկը մինչև 19 աստիճան ճանտակություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 12 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Ստեփանավարում գիշերը սպասվում է 11 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 14 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 15 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Այժմ տեղափոխվենք Վրաստան։ Անձրևը, իսկ որոշ տեղերում կարկուտը կրկին վնաս են հասցրել Վրաստանի երկու շրջանների բնակիչներին։ Կարկուտից վնասվել են Շիդա, Քարթլի շրջանի գյուղերը։ Ամենաշատ վնասը կրել են Կվարխեթի գյուղի բնակիչները, որտեղ վնասվել է մրգատու ծառերն ու խաղողի այգիները։ Դժվար դրություն է Զերթի, Սկրայ և Վարյանի գյուղերում։ Այս կարկուտը նախորդներից 3 անգամ ավելի խոշոր էր։ Պատկերացրեք, ինչքան մեծ վնաս է։ Ես կարծում եմ, ոչնչացվել է բերքի 60-ից 70%-ը, ասել է Կվարխեթի գյուղի բնակիչներից մեկը հարցազրույցում։ Բոժոմի շրջանում տեղացած կարկուտախառը անձրևը պատճառով ջրի տակ են հայտնվել ճանապարհները և բակերը, վնասվել են տների տանիքները, ինչպես նաև ոչնչացվել է բերքի մի մասը։ Անձրևի պատճառով ջրի տակ է հայտնվել նաև Թբիլիսիի փողոցներից մեկը, դոլի ձեմ վնասվել է երթևեկելի հատվածը։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։